Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին նախագիծը, առաջին ընթերցման բանցած, հիշեցնեմ, որ այս նախագիծը վերաբերում էր տարկետման իրավունքի տրամադրմանը, ըստ էության այն լայն քննարկում է անցել, քննարկվել է պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովում, և էությունը կայանում է հետևյալում նախագծի. ԲՏՉՄ ուղություններով այսուհետ բնագիտական, տեխնոլոգիական, ճարտարագիտական և մաթեմատիկական ուղություններով մասնագիտություններում կառավարությանը տրվում է լիազորություն սահմանել բուհերի և մասնագիտությունների ցանկ, որտեղ կարող են ընդունվել մեր դիմորդները, ստանալով տարկետման իրավունք, ընդ որում այս իրավունքը կտրվի երեք մակարդակներում, բակալավրիատ, մագիստրատուրա և ասպիրանտուրա. Այդ ուղությունները կընտրվեն ըստ գերակայությունների, ըստ անհրաժեշտության։ Նպատակը, որպեսզի մեր բուհերի դռները բացվեն մեր իսկ դիմորդների առջև, որոշ կարևորագույն պետության համար ուղություններով որակյալ կադրեր ունենալու և այդ կադրերին հետագայում պետական և ոչ միայն պետական ըստ գերակայությունների, ըստ անհրաժեշտության ներգրավելու նպատակով։ Երկրորդ փոփոխությունը, որ արվում է, հետևյալն է. Այժմ զորակոչի տարիքը, գիտեք, որ 27 տարեկանն է, սակայն բազմաթիվ են դեպքերը, երբ դեռևս 27-ը ուրեմն չլրացած, ասենք 27 տարեկանում, տարկետում ստացած, մինչ այդ նշանակալի նվաճումների համար տարկետում ստացած սովորողները, ասենք թե ասպիրանտուրայի երկրորդ կուրսում արդեն իսկ զորակոչվում են բանակ օրենքի պահանջի համաձայն։ Այս խնդիրը առաջացել է այն հանգամանքից, որ կրթությունը, հանրակրթության տևողությունը դարձել է 12 տարի, իսկ 27 տարին մնացել է անփոփոխ։ 27 տարի էր այդ սահմանափակումը դեռևս այն ժամանակ, երբ հանրակրթությունը 10 տարի տևողություն ուներ, և բնականաբար այս շեղումը առաջացել է, և սա բերում էր արհեստական լուծումների, այսինքն ասպիրանտուրայի երկրորդ տարում փորձում էին ամեն կերպ ավարտել դիսերտացիան, պաշտպանել, որպեսզի համարվի, որ այդ ցիկլը փակվել է։ Սրանով մենք առաջարկում ենք այդ տարիքը սահմանել 28 տարի, ընդամենը 1 տարի, որով կլուծվի այդ խնդիրը և արհեստական լուծումների կարիք այլևս չի լինի և ավելի այսպես ներդաշնակ կրթական և հետազոտական գործընթաց տեղի կունենա։ Այս մասով այսքանը, խնդրում եմ, դիմում եմ ձեզ, որպեսզի կողմ քվեարկեք այս նախագծին, ասեմ, որ սպասված նախագիծ է, և շնորհակալ եմ բոլոր մեր գործընկերներին, հատկապես պաշտպանության և անվտանգության հարցերով մշտական հանձնաժողովի անդամներին, ովքեր կազմակերպեցին շատ բուռն և բովանդակային քննարկում հանձնաժողովում, և կարծես թե բոլորս
Մխրտվեցինք էության մեջ և հավանություն տվեցինք էությանը։ Շնորհակալություն։